գյուղը գտնվում է սահմանից 800 մետր հեռավորության վրա։ Տրամաբանորեն անհասկանալի է, թե 800 մետր հեռավորության վրա գտնվող բնակավայրը ինչու չի համարվում սահմանամերձ։ Մենք այն ժամանակ համարվում էինք որպես շեֆ կազմակերպություն համար 16 զաստավի նկատմամբ, որը գտնվում է Շիրակավան գյուղում, մեր կողքի հետ։ Եվ ժողով էր անցկացվում, թե մենք ինչ ուշադրություն պետք է դարձնենք կապված տասնյակ վտանգների հետ, որպես սահմանամերձ գոտի։ Ընդհուպ մինչև ես հիշեցի, որ հանձնարարված էր, որ ես, դուք, մյուսս, նույնիսկ անծանոթ դեմք տեսնելու դեպքում մենք պարտավոր ենք հարցնենք, ով ես, ուր ես գնում։ Տեսնողները կասկածելի դեմք էին տեսել, ով եկե դուռը բացել էր մի երկու տան, այն վերևում ապրող ընտանիքներից, կարծեմ ջուր է ուզե։ Եվ մարդիկ նայելով սրա արտաքինին տեսել են, որ ոչ այսպես արտաքինից մաքուր վիճակում իրեն հակածը, ձեռքերը, գույնը եւ այլն, կասկածել են, որ այս կարծես նորմալ անձնավորություն չի երևում, եւ այդպես ինքը վախվորած զգացել է, որ իրեն հետաքրքրում են, հետաքրքրեց ինքը դիմացինին, փախել էր այդ վերևը, գնացինք, բռնեցինք, բերեցինք։ Հետո անցավ որոշ ժամանակ, ես ընկերներին հարցրեցի, թե ով էր այդ կադրը, իրենք պատասխանեցին, որ բավականին մեծ արժեք ներկայացնող անձնավորություն է եղել ինքը։ Բավականին դժվար է այս մեր ռեգիոնում, մեր պայմաններում ապրել։ Իհարկե, մի աշխատող մարդ ինչ-որ մի կերպ հաց է վաստես, տեսնում եք, ես էլ ռելեֆին նայեք, ամբողջը սար, քար, չունենք անդառներ, չունենք գետ, չունենք լիճ, չունենք ծով, ոչ մի հնարավորություն այսպես ասած չկա։ Արոտավայրեր են, հիմնականում խոշոր եղջերավոր, մանր եղջերավոր անասուններ է պահվում, դրանցով յոլա է կամվում, էլի։ Այս տիպի բնակավայրերը իմ կարծիքով պետք է պետական մագարտակով ինչ-որ արտոնություններ ունեն։ Այսինքն մարդը ապրելու համար, իրեն սոցիալական ապահովելու համար պայմաններ է պետք։ Գոլտեսյունը պետությանը վաճառում էր 7-ից 9 տոննա բարձրորակ բուրդ տարեկան։ Այսինքն սովետի այն բրտյա կոստյումները, որոնք արժեին 300 ռուբլի, 350 ռուբլի, այդի մաքուր բրտյա կոստյումների մասին է խոսքը։ Այսօր պատկերացրեք, գուցե դանասնակելխականակը մի փոքր պակասած լինի Գոլտեսյան համեմատ, բայց էլի յուրաքանչյուր տարի այս բնակավայրում թափվում է 4-ից 5 տոննա բուրդ։ Ամոթ է, չէ՞, ասենք ցիվիլ երկրի մարդը տեսնի այդ ոսկու արժեք ունեցող ապրանքը, ո՞ւս կարելի է տանել լցել աղբանոցը։ Մեր մի հատ ֆաբրիկա կամ մեկը գնե տան, մենք տանում հանձնում ենք Վրաստան, Շուլավեր, քաղաք կար, այնտեղ գործարան կար, բրտի տանում հանձնում ենք այնտեղ։ Արժեքը ստանում ենք, Գոլտեսյունը ստանում էր գումարը եւ այդպես մարդիկ աշխատում էին, վաստակում էին։ Հողերն անջրդի են, բերկատվությունը ցածր է։ Ախուրյանի ջրամբարը, ինչպես տեսնում եք քտերիս առաջ, հա, մեր ցանկատարածություններից մոտ 200 հեկտարից ավել կբաց է լեջին, բայց երաշտից բույսը չորանում է։ Այն դեպքում, երբ լիճը պարունակում է 535 միլիոն խորանարդ մետր ջուր, մենք ոչ մի լումայի օգուտ ջրամբարից չենք ստանում։ Չի մղվում այստեղ, բնասոսներ չեն աշխատում, չկա ջրագծեր, ոռոգման, եւ գնում է Արարատյան դաշտավայր այնտեղ են օգտվում հիմնականում։ Բայց թուրքերը օգտվում են, չէ՞, հա, իհարկե, թուրքը ուզենա ցուգեգը բռնել, խորովածը կենե, ապին ամեն ինչ է կենե։ Մենք իրավունք չունենք, մոդիկ գնանք, սահման է, ուր գնանք։ Հա, դժվար է։ Ադա նույնակ իշխեմ ապրում։ Բավականի լավ Ես մոտ միշկ է աճում, խնձոր, տանձ, շլոր, խաղող, մեղու էլ ունիմ, հա, քիչ է հելը, բայց կարելի է շատը ծնել։ Ալան, աղբի ջան, այդպես էլի ինձ էլ տղեկ ջան, ձեր ցավը տանին։ Հերս էլ է երկար ժամանակ Կոլխոզի վարչության նախագահն է եղել, կակրաս սահմանապահ ուղեկալի հետ, հերս եկկա պատվագրեր ունի, բաներ ունի, մի ցույց կտամ հետաքրքիր է, գիտես,
Այս իմ լսիկդոր հերս է։ За активную работу в МВД, да, Чидемиш, Силову Лусафру награжден вас грамотой. Տեսնես Լենինի նկարներով առաջվա գրել почетная грамота. Благодарность дана жителю села Лусафир Александру Мацаку Сирожаевичу за проявление бдительности и умелые действия при задержании нарушителя пограничного режима. Подвогирентове, командир войсковой части Айсинч, полковник Журавин, 2001 года. Իմ աջեցրած խաղողից է թորած, նույնիսկ բուժիչ է։ Կեղևի վրա եմ լցում, ավելի համեղ է դառնում, օգտագործելուց ավելի, ինչպես ռուսն է ասում, պրիատնի է։ Քո ծննդավայրը ամենաթանկն է, անկեղծ եմ ասում, ամենաանփոխարինելն է։ Քո կեղի այն տեղը, որտեղ անցել է քո մանկությունը, քո երիտասարդությունը, այնպես որ ծննդավայրը ես գտնում եմ, որ չի կարելի փոխարինել որևիցե մի բանով։ Դե եթե մարդը գնում է ստիպված է, գնում ինչ-որ այսպես կարիքներից ելնելով լիքը բաներ կա էլի։